Անգլերեն 4 դասարան, դաս 1 A. Կրկնելու ենք քերականությունը, անցնելու ենք նոր նյութ. Do you remember? Հիշում եք? Simple present. Պարզ ներկա. Ինչպես էինք խոնարում ներկա ժամանակային ձևում բայերը. Ինչպես հիշում ենք անգլերենում բայերը իրենց առջև ունեն to մասնիկը, to work, աշխատել. Հայերեն բայերն ունեն էլ կամ ալ վերջավորությունը, անգլերենում բայերը վերջավորության փոխարեն ունեն նախդիր, որը տվյալ դեպքում թուն է, խոնարելիս թուն հանում ենք, եթե հայերենում հանում ենք էլ կամ ալ վերջավորությունը և ավելացնում տվյալ ժամանակային ձևի վերջավորությունը, ապա անգլերենում հանում ենք թու նախդիրը և ավելացնում վերջավորություններ. Մինչև խոնարմանը անցնելը եկեք նախ հիշենք անգլերենի դերանունները. I, yes, you, do, he, նա տղայի համար, she, դարձյալ նա աղջկա համար, it, դա, կամ սա. We, մենք, you, դուք, they, նրանք. Հոգնակի թվում նրանք տարբերակը ունի միայն մեկ ձև, և տղաների, և աղջիկների, և առարկաների համար։ Իսկ այժմ եկեք խոնարենք to work by-ը. I work. Ոչինչ չի ավելանում, պարզապես հանվում է to մասնիկը. You work. Կրկին հանվում է to մասնիկը. He, she, it works. Միայն երրորդ դեմքի եզակի թվում ավելանում է s-ը. We work, you work, they work. Բայի խոնարումը ներկա ժամանակային ձևում շատ հեշտ է, որովհետև գրեթե ոչինչ չի ավելանում, հանում ենք to մասնիկը և միայն երրորդ դեմքի եզակի թվում ավելացնում s. Տվյալ ժամանակային ձևի հետ մենք օգտագործում ենք always, միշտ, often, հաճախ, every day, ամեն օր արտահայտությունները. Ինչպես ենք կազմում այս ժամանակային ձևի հարցականը. Ավելացնում ենք do կամ does. Do I work? Ես աշխատում եմ. Do you work? Դու աշխատում ես. He, she, it-ի համար օգտագործում ենք does տարբերակը. Does he work? Does she work? Does it work? Do we work? Do you work? Do they work? Որտեղից ենք ստանում այս do-ն և does-ը? Անգլերենում ունենք to do, կատարել by-ը. Do-ն և does-ը to do by-ի խոնարված տարբերակն է. Եկեք այժմ միասին խոնարենք այդ by-ը, որպեսզի ավելի հասկանալի և պարզ լինի. I do, you do, he, she, it, does, we do, you do, they do. Այժմ այս ժամանակային ձևի ժխտականն ենք սովորում. Ժխտական տարբերակը կազմելու համար պետք է կրկին վերհիշենք to do by-ի ժխտական խոնարումը. I do not. Ես չեմ կատարում, you do not, դու չես կատարում, he, she, it, does not, դու, նա չի կատարում, we do not, you do not, they do not. Իսկ այժմ նույն ժամանակային ձևում խոնարում ենք to work by-ը ժխտական ձևով. I do not work, you do not work. He, she, it does not work. We do not work. You do not work. They do not work. Ինչպես տեսնում եք, բայի ներկա ժամանակում ժխտական ձևը ստանալու համար, նախ խոնարում ենք to do by-ը ժխտական ձևում. I do not. Work-ը ավելացնում ենք. Work-ի փոխարեն կարող է լինի ցանկացած by. Օրինակ play. I do not play, you do not play, he, she, it
does not play. We do not play, you do not play, they do not play. Եկեք մեկ բանի վրա էլ ուշադրություն դարձնենք. Ներկա ժամանակում բայը խոնարելիս մենք բային ավելացնում էինք s, հիշի it-ի դեպքում, հիշի it works. Սակայն հարցականի եւ ժողտականի դեպքում s-ը չի ավելանում։ Ինչու? Որովհետեւ օգտագործում ենք ոչ թե do, այլ does։ Արդեն իսկ ավելացել է s-ը։ Does he work? Եվ he she it does not work. Չենք ասում he she it does not works. Սա սխալ է. He she it does not work. Եվ եկեք հիշենք նաև present continuous, ներկա շարունակական ժամանակային ձևը. Ինչ տարբերություն կա ներկա պարզ ներկայի եւ ներկա շարունակականի միջեւ? Պարզ ներկան ցույց է տալիս գործողություն, որը կատարում ենք ամեն օր, ամեն պահի հաճախ։ Իսկ ներկա շարունակականը ցույց է տալիս այն գործողությունը, որը կատարում ենք հենց խոսելու պահին։ I'm speaking. Ես խոսում եմ։ He is singing. Նա երգում է։ They are playing. Նրանք խաղում են։ Նրանք խաղում են հենց այս խոսելու պահին, դեռ գործողությունը շարունակվում է։ Ինչպես են կազմում ներկա շարունակականը։ Դրա համար մեզ պետք է իմանալ, թե ինչպես է խոնարհվում to be by-ը։ To be by-ի խոնարհումը եկեք միասին հիշենք։ I am, you are, he, she, it, is, we are, you are, they are. To be by-ը անկանոն by-ը եւ ունի հատուկ խոնարհման ձև, կանոն չկա հատուկ իր համար, հետեւաբար պետք է պարզապես անգիր սովորել։ Ներկա շարունակականում որևէ by խոնարելու համար նախ գրում ենք to be by-ի խոնարված տարբերակը։ I am. Այնուհետև գրում ենք by-ը առանց to մասնիկի եւ ավելացնում ing վերջավորությունը։ I am working, you are working, he, she, it is working, we are working, you are working, they are working. Ներկա շարունակական ժամանակային ձևի հետ օգտագործում ենք now բառը։ Now-ը նշանակում է այժմ, հիմա։ Ինչպես ենք կազմում ներկա շարունակական ձևի հարցական տարբերակը։ Փոխում ենք to be by-ի բայի եւ դերանունի տեղերը։ Եթե սովորական ձևում ասում ենք I am working, ապա հարցականի ժամանակ, երբ փոխում ենք տեղերը, ստացվում է Am I working? Are you working? Is he working? Is she working? Is it working? Are we working? Are you working? Are they working? Եվ ներկա շարունակականի ժխտական տարբերակը բայի եւ դերանունի տեղերը չենք փոխում։ Օժանդակ բայի եւ խոնարհվող բայի մեջտեղը ավելացնում ենք not ժխտական մասնիկը։ I am not working. I am-ը դերանունն է, am-ը օժանդակ բայը, working-ը խոնարհվող բայը։ Am-ի եւ working-ի մեջտեղում ավելացնում ենք not։ Նույն տարբերակը օգտագործում ենք նաեւ մյուս դեմքերի համար։ You are not working. He is not working. She is not working. It is not working. We are not working. You are not working. They are not working. Ինչ է առաջարկում մեզ վարժություն 1-ը։ Խոնարեք բայերը ներկա շարունակական ժամանակային ձևում, հաստատական, հարցական եւ ժխտական եղանակներով։ Մենք ունենք հետեւյալ բայերը. To have ունենալ, to do կատարել,
to take, վերցնել, to go, գնալ, to wash, լվացվել, to dress, հագնվել, to come, գալ, to read, կարդալ, to wash, լվացվել, to make, պատրաստել, to clean, մաքրել, to play, խաղալ. Իսկ այժմ եկեք միասին խոնարենք. To have, ունենալ. I have, you have, he, she, it, has, we have, you have, they have. To do, I do, you do, he, she, it, does, we do, you do, they do. To take, վերցնել. I take, you take, he, she, it, takes, we take, you take, they take. To go, գնալ. I go, you go, he, she, it, goes, we go, you go, they go. To wash, I wash, you wash, he, she, it, washes, we wash, you wash, they wash. To dress, I dress, you dress, he, she, it, dresses, we dress, you dress, they dress. To come, I come, you come, he, she, it, comes, we come, you come, they come. To read, I read, you read, he, she, it, reads, we read, you read, they read. To watch. I watch, you watch, he, she, it, watches, we watch, you watch, they watch. To make. I make, you make, he, she, it, makes, we make, you make, they make. To clean. I clean, you clean, he, she, it, cleans, we clean, you clean, they clean. To play. I play, you play, he, she, it, plays, we play, you play, they play. Իսկ այժմ խոնարհում ենք այս բայերի հարցական ձևը. Do I have, do you have, does he, she, it, have? Do we have, do you have, do they have? Ինչպես ենք կազմում to do by-ի հարցականը, սա շատ հետաքրքիր տարբերակ է, քանի որ դու մասնիկը օգտագործելու ենք երկու անգամ. Do I do, do you do, does he, she, it, do. Do we do, do you do, do they do. To take. Do I take, do you take, does he, she, it, take. Do we take, do you take, do they take. To go. Do I go, do you go, does he, she, it, go. Do we go. Խոնարհման տարբերակը նույնն է. Մյուս բայերը կթողնեմ, որպեսզի ինքներդ խոնարեք, պարզապես հիշեք ձևը, թե ինչպես եք խոնարելու. Գրում ենք դու մասնիկը, գրում ենք դերանունը և այնուհետև խոնարվող բայը. He, she, it-ի դեպքում գրում ենք does-ը, այնուհետև գրում ենք դերանունը, he, she, it, և խոնարվող բայը. Ժխտական տարբերակում. To have. I do not have. You do not have. He, she, it, does not have. We do not have. You do not have. They do not have. Ինչպես ենք խոնարում to do by-ի ժխտական ձևը. I do not do. You do not do, he, she, it, does not do, we do not do, you do not do, they do not do.
Մյուս բայրը ունեն խոնարհման նույն տարբերակը, հետևաբար անձամբ չեմ խոնարհի, կթողնեմ որպեսզի ինքներդ աշխատեք. Վարժություն 2. Read and practice. Կարդում ենք և սովորում. Every day. Ամեն օր, now, այժմ. Մենք հետևյալ նախադասություններում կփորձենք տեսնել երկու ներկա ժամանակային ձևերի տարբերությունները. He washes and dresses. Նա լվացվում է և հագնվում. Նա դա անում է ամեն օր, հետևաբար օգտագործում ենք simple present տարբերակը. He washes and dresses. Իսկ երբ ուզում ենք ասել, որ նա այդ գործողությունը կատարում է խոսելու պահին, օգտագործում ենք present continuous տարբերակը. He is washing and dressing. Bob has breakfast. Bob-ը նախաճաշում է. Bob-ը նախաճաշում է ամեն օր. Bob has breakfast. Իսկ երբ Bob-ը նախաճաշում է խոսելու պահին, ասում ենք Bob is having breakfast. Mary cleans the house. Մերին ամեն օր մաքրում է տունը. Բայց երբ ցանկանում ենք ասել, որ Մերին մաքրում է տունը խոսելու պահին, այսինքն գործողությունը դեռ շարունակվում է, ասում ենք Mary is cleaning the house. I go to school. Ես գնում եմ դպրոց. Ես գնում եմ դպրոց ամեն օր. Բայց երբ ես գնում եմ դպրոց խոսելու պահին, ասում ենք I'm going to school. We play computer games. Մենք խաղում ենք համակարգչային խաղեր. We are playing computer games. Թարգմանությունը նույնն է մնում. Մենք խաղում ենք համակարգչային խաղեր, բայց we are playing տարբերակում մենք խաղում ենք խաղը հենց հիմա, խոսելու պահին. They read books. Նրանք կարդում են գրքեր. Նրանք ամեն օր կարդում են գրքեր. Բայց երբ նրանք կարդում են գիրքը խոսելու պահին, they are reading books. You have dinner. Դուք ճաշում եք. You are having dinner. Դուք ճաշում եք խոսելու պահին. She does her lessons. Նա պատրաստում է իր դասերը. She is doing her lessons. She is doing her lessons տարբերակում նա դասերը պատրաստում է ներկա շարունակական ժամանակային ձևում, խոսելու պահին. We watch TV. Մենք դիտում ենք հեռուստացույց. We are watching TV. Մենք այս պահին ենք դիտում հեռուստացույց. Վարժություն 3. Make the sentences in the chart negative and interrogative. Կազմեք նախադասություններ ժխտական և հարցական ձևերով. Նախադասությունները կարող եք փոփոխել նախորդ երկրորդ վարժության նախադասությունները։ Օրինակ, he washes and dresses. He does not wash and dress. Bob does not have breakfast. Mary does not clean the house. I do not go to school. We do not play computer games. They do not read books. You do not have dinner. She does not do her lessons. We do not watch TV. Ներկա շարունակական ժամանակային ձևում. He is not washing and dressing. Bob is not having breakfast. Mary is not cleaning the house. I am not going to school. We are not playing computer games. They are not reading books. You are not having dinner. She is not doing her lessons. We are not watching TV. Իսկ այժմ հարցական ձևը. Does he wash and dress? Does Bob have breakfast? Does Mary clean the house? Do I go to school? Do we play computer games? Do they read books? Do you have dinner? Does she do her lessons? Do we watch TV? Եվ ներկա շարունակականի հարցական ձևը, ինչպես տեսնում ենք ներկա շարունակականի հարցական և ժխտական ձևում, մենք չենք օգտագործում to do by-ը, այլ օգտագործում ենք to be օժանդակ by-ը,
Եվ հարցական ուժեղտականը կազմում ենք հենց դրանով. He is washing and dressing. Ժողտական տարբերակը կազմելու համար դաս չենք ավելացնում. Պարզապես ասում ենք, he is not washing and dressing. Bob is not having breakfast. Mary is not cleaning the house. I am not going to school. We are not playing computer games. They are not reading books. You are not having dinner. She is not doing her lessons. We are not watching TV. Վարժություն 4. Ask and answer the questions. Work in pairs. Հարց տվեք եւ պատասխանեք հարցերին, աշխատեք զույգերով. When do you get up? Երբ եք դուք արթնանում? I get up at 7 o'clock. Ես արթնանում եմ ժամը 7-ին. Do you do your morning exercises? Դուք առավոտյան նախավարժանք կատարում եք? Yes, I do. No, I do not. Այո, ես կատարում եմ, ոչ, ես չեմ կատարում. Are you doing your morning exercises now? Դուք ձեր առավոտյան նախավարժանքը հիմա եք կատարում? Do you have breakfast before you go to school? Դուք նախաճաշում եք մինչև դպրոց գնալը? Ինչպես ենք պատասխանում? Եթե նախաճաշում ենք, ասում ենք yes. Are you-ի փոխարեն ավելացնում ենք I am. Մնացածը մնում է նույնը. Doing my, յորի փոխարեն դնում ենք in, my morning exercises now. Do you have breakfast before you go to school? Yes, I go. Yes, I have breakfast before I go to school. Իսկ եթե ժխտելու ենք, no, I have not breakfast before I go to school. Are you having breakfast now? Դուք այժմ նախաճաշում եք? Do you have dinner at home? Դուք տանը ճաշում եք? Are you having dinner now? Դուք այժմ ճաշում եք? Do you read books in the evening? Դուք գրքեր կարդում եք երեկոյան? Are you reading a book now? Դուք գիրք կարդում եք այժմ? Պատասխանները թողնում եմ ձեզ, որպեսզի ստուգեք ինքներդ ձեզ, թե արդյոք հասկացել եք երկու ժամանակային ձևերի խոնարհման տարբերակները. Ճիշտ կլինի, եթե պատասխանեք և ժխտական, և հաստատական ձևերով.